Շարենցես իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալենք Տավուշի մարզի Աչաջուր գյուղի բնակիչ Սևադա Ղուկասյանին, ով վերջերս այսօր եկել է Նիկոլ Փաշինյանի հետևից։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Այդ դեպքից հետո ճնշումների ենթարկվեցիք դուք։ Ну, ճնշումները, այսպես ասեմ, ճնշումների փորձեր լինում են, բայց մեծ հաշվով լուրջ մարդիկ, ովքեր որ կարան իրական ճնշումներ գործադրեն ինչ-որ մեկի վրա, լուրջ մարդիկ իմ արած գործողության իմաստը շատ լավ են հասկանում, ու նույնիսկ եթե նրանք սատարում են Նիկոլ Փաշինյանին էլ, նրանք հարգում են իմ քայլը, իմ տեսակետը, իմ որոշումը, իմ արած գործը ու բան չեն անում, բայց տենց էժանագին ճղճին մարդիկ կան, ճղճին միջավայրներ կան, ասենք ես հաճախակի եմ կրկնում այդ խոսքը, երբեմն ճիշտ էլ չի ընկալվում, ցածր խավը, հա, ցանկացած հասարակության մեջ էլ կա ցածր խավ, որը զուրկ է ինտելեկտից, զուրկ է լուրջ մտածողությունից եւ այլ եւ այլը, այդ ցածր խավի մեջ կան ներկայացուցիչներ, կան մարդիկ, կան խմբավորումներ, որոնք փորձում են ինչ-որ տիպի ճնշումներ գործադրել, չգիտեմ, դա կլինի թե իրանց, ինչպես ասում են, զոմբիացված վիճակից ելնելով, ոմանք կարողա փորձեն իշխանությունների աչքին բարձրանան, դրա համար ինչ-որ բան անեն, ոմանք օգտվում են ներկայիս իշխանությունների, այսպես ասած, բարիքներից, դրա համար կարող են անել, բայց մեծ հաշվով դրանք ինչ-որ արդյունք չեն ունենա, ասենք, ամենաբարձր կալիբրը այդ ճնշումներ գործադրող ամենաբարձր կալիբրը հեղափոխության պահպանակներ, հա, տենց ինչ-որ մի հատ կազմակերպություն կա, այդ կազմակերպության անդամներն են իրանց էժան, իրանց ճղճիմ, իրանց վախկոտ, իրանց ապազգային գործելավոչով ինչ-որ փորձում են հետապնդեն, փորձում են խանգարեն իմ բնականոն սովորական ազատ ընթացքից բան եւ այլ եւ այլը, բայց մեր ժարգոնով ասած իրանք այդքան չկան։ Իսկ սպառնալիքներ եղել են նրանց կողմից ձեր անձի հանդեպ էշով գալու դեպքից հետո։ Հա, ժանագին սպառնալիքներ եղել են։ Չէ, կարելի է լուրջ վերաբերել այդ սպառնալիքներին, ճիշտ է, դուք ասում եք էշանագին, բայց սպառնալիքը սպառնալիք է։ Գիտեք, եթե տեսնում ես դիմացինը ինքը այդքան լուրջ մարդ չի, ինքը ընդհանրապես իրանց ոչինչ չի ներկայացնում, չունի որևէ արժեք ստեղծած այս կյանքում, ինքը ոչ մի բանի հասած մարդ է, նա չի կարա կյանքում ինձ որևիցե բանով սպառնա ու փորձի իր գործը իր սպառնալիքը։ Ես էլ համենայն դեպս հավիճուր չեմ, ինչպես ժողովուրդն է ասում, չէ՞, այդքան հեշտ չի գալ հասնել ինձ ու փորձել ինչ-որ բան անել։ Սովորաբար համագյուղացները պաշտպանում են համագյուղացուն, թե ոթիկունք են լինում, ի՞նչ եղավ, ի՞նչն էր նպատակը, ինչու որոշեցիք նվաստացնել այդպես Նիկոլ Փաշինյանին։ Նախ, չէ՞ որ դա նվաստեցուցիչ է։ Նախ Նիկոլ Փաշինյանը իմ համագյուղացին չի, սկսենք էստեղից։ Իջևանցի է։ Հա, դե կոնկրետ իմ համագյուղացին չի, էլի։ Իմ համագյուղացին է ավելի շատ Օնիկ Գասպարյանը, որ այդ մարդը վերջը ծնվել է մեր գյուղում, իր ծնողները մեր գյուղացի են, ինքը միշտ էլ Աչաջուրի հետ կապը պահում է։ Դե արմատները Իջևանց են։ Ահա, Աչաջուր գյուղից։ Հա, ես հասկացա, համերկրացի ենք, բայց համերկրացի ենք, բայց համագյուղացի չենք ու շատ լավ է, ես շատ ուրախ եմ, որ մենք համագյուղացիներ չենք գոնե, իսկ համերկրացի լինելն էլ դեռ երկար ուսումնասիրելու, երկար ստուգաբանության կարիք ունի։ Ես մի հատ ներքին համոզմունք ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն մեր համերկրացին չի, այլ ինքը, եթե իր արյունը, իր արմատները լավ փորփրենք, ստուգենք, հնարավոր է պարզել, որ նույնիսկ ինքը հայ չի, խառնուրդ է, թուրքի կամ, չգիտեմ, քուրդի, ու ես սա պատահական չեմ ասում, մարդիկ կհասկանան, չեմ ուզում փակագծեր բացեմ, որովհետև հնարավոր է շատ ուրիշ մարդկանց էլ վիրավորած լինեմ, բայց շատ հնարավոր է Նիկոլ Փաշինյանը զտարյուն հայ, հայ չլինի, զտարյուն հայի արում չունենա, ու նորից եմ կրկնում,
Kurd լինելու ազգությամբ, Kurd լինելու վարկածը ունի որոշակի տրամաբանություններ։ Հասկացողները հասկացան, խիեմ ես, հենց կոնկրետ սա շեշտում։ Դες մեղադրում էին նաև թմրանյութերի հետ կապված պատմության մեջ։ Ինչով ավարտվեց դա։ Դե գիտեք, ասենք գաղտնիք չի, որ Նիկոլ Փաշինյանը իվերուստ իր այս մեր այս իշխանությունների իվերուստ իրան շեշտը դրելա մեր հասարակության մեջ ավելի ցածր ինտելեկտ ունեցող massաների վրա։ Իհարկե ոչ բոլորն են այդպեսին, ես էլի եմ կրկնում, բայց մեծամասնությունը Նիկոլ Փաշինյանին աջակցողները, կուրորեն հավատացողները ցածր ինտելեկտ ունեցող մարդիկ են։ Աշխարհընկալում չունեցող մարդիկ են, այսպես ասեմ։ Ու մենակ այդ մարդիկ կարան հավատան այդ էժանագին ստին։ Այսինքն ինչ հանշանակում մի մարդ գնումա անելու նմանատիպ բան, որ գիտի, որ այդքան ոստիկաններ հավաքված են լինելու, ու 99.9%-ով վստահ, որ ինան Բերման է ենթարկելու ու իր հետ վերցնումա թմրանյութ, թող հոգեբանները գան, համապատասխան մասնագետները գան, ինձ ստուգ են, ուսումնասիրեն, տենան ես հիմար եմ, թե չէ, տենան ես հոգեկան խանգարումներ, շեղումներ ունեմ, թե չէ, այսինքն ես ոնց կարա այդպիսի բան անեի։ Դա ես վստահ եմ ցանկացած գիտակից մարդ հասկանում է, ցանկացած գիտակից մարդ դա պատկերացնում է ու երբեք չի կարա մտածի, որ հա ես հետս թմրանյութ եմ տարել կամ ես թմրամոլ եմ։ Այդ առաջին, երկրորդ, ես որ մտել եմ այնտեղ, նախ ինձ մի հատ սկզբից խուզարկել են, հետո ամեն ինչ նորմալ ա եղել, մի 3 ժամ ինձ պահել են դրանից հետո ոստիկանությունում, այդ 3 ժամը ընթացքում ես ունեցել եմ ազատ տեղաշարժի հնարավորություն, մի քանի անգամ նույնիսկ օգտվել եմ զուգարանից, լավ, ենթադրենք առաջին փուլում մոռացել էի ես այդ բանը, մնացել էր մոտս, ենթադրենք իմ մոտ եղել ա ու մոռացել էի, երկրորդ փուլում ես դա զուգան գոնե կարայի չեզոքացնեի, չէ։ Երրորդն էլ այսպեսի մի բան, արդեն որ գործողությունը պրծել էին, ես բացատրություն էի տվել իմ կատարած գործողության վերաբերյալ եւ այլն եւ այլն, դե այնտեղ աշխատակիցները ոստիկանության ասեցին մի հատ էլ գրպանները դատարկի արդեն դուրս գալուց։ Ես այդ ժամանակ էլ ես իմ ձեռներով իմ գրպաններից հանել եմ իմ գրպանների պարունակությունը ու տեսել եմ նաեւ դա։ Ու հիմա չեմ զարմանում, որ շուտով փորձակնության արդյունքները պարզ կլինի, պարզ չի, բայց մարդիկ արդեն գրում են, որ թմրանյութ ա եղել, կարող ա չորացրած կանաչի ա դա, իսկի թմրանյութ չի, կամ ռադիոակտիվ ինչ-որ նյութ ա, որ ես ա ջրի հետ ակտիվացնեն, կարող ամբողջ Երևանը ոչնչանա։ Նրանք արդեն դեռ պատասխանները չունենալով արդեն հիմնավորված գրում էին, որ թմրանյութ ա, կանեփա։ Մի քանի լրատվամիջոցներ անդրադարձան դրան, ոստիկանության այդ կարճ, այդ հերթական էժանակին, հերթական, չգիտեմ ինչ բառ ասեմ, կեղծ այդ ռեպորտաժն էլ ա ինչ որ ակնարկներ անում, ու շատ էժան մեթոդով, էժան ձևով ցանկացել են խաղան անվանս հետ, երևի ցանկացել են ինձ թմրամոլ հանեն, որ ասեն դե չգիտեմ, ազդեցությունների տակ ա ինքը ես ամեն ինչն արել, բայց ես շատ սթափ եմ արել, ես միշտ եմ սթափ, ես իմ արածներին տեր եմ, պատրաստ եմ պատասխան տալ։ Ու ես չեմ էլ զարմանում, վաղը կարող այս ա գան իմ տունը խուզարկելու ոստիկանությունը ու իմ տանը միջուկային զենքի ինչ-որ մասնիկներ գտնեն, կամ պարզվի, որ 3 տարի առաջ ես Տաշկենդի հետ Ապորինի Պաղեստին, Տաշկենդի միջոցով Պաղեստին Ապորինի զենքս ինա մթերք եմ ուղարկել, փող եմ աշխատել, չգիտեմ, դրանցից ես ինչքան էժան վարկաբեկող ու մարդու գլխին սարքող մեխանիզմներ կան, որ վաղուց արդեն հնացել են, այսպեսի մի խոսք չէ, արդեն նավթալինի հոտ ա գալիս, ես սպասում եմ, որ իրանք կարանան են դա, որովհետև իրանք լուրջ չեն, որ գոնե լուրջ բան մտածեն, եթե նույնիսկ մարդու գլխին սարքեն, լուրջ ձևի սարքեն, իրանք չկան այդքան, այդքան չեն հասկանում, այդքան չեն պատկերացնում, իրանց այդքան լուրջ խորհրդատուններ չունեն, որ լուրջ բան խորհուրդան, լուրջ օպերացիա խորհուրդան, ասեն այս լուրջ ձևի ես մարդու գլխին կարանք սարքենք։
Հաստորեն խոսքի ազատությունը Հայաստանում ընդհանրապես չկա։ Եթե մի բան խոսես, կարող եք օգերպանում թմրանյութ գտնեն։ Դե փաստորեն հա էլի, ես ասում եմ 90-ականներին, բայց 90-ականներին ես արդեն ճիշտ երեխա եմ եղել, բայց գիտակից եմ եղել, նույնիսկ 90-ականներին տենց բան չեմ հիշում։ Դա սովետի մլիցեքի, այսպես ասած, ոչ թե ոստիկանության, սովետի միլիցիայի այս ձեռագիրա եղել։ Հիմա ես չգիտեմ, երևի այդ մարդկանց խորհրդատուն տարիքով մարդ է, սովետի ժամանակ լուրջ ստաժ ունեցած, նայա խորհուրդ տալիս ու նա այդքանը հասկանում։ Համենայն դեպս ես շատ ուրախ եմ, որ մեր ազգում սթափ ու գիտակից մարդիկ գերակշռում են ու նրանք բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ այս ամեն ինչը ուղղակի շատ պրիմիտիվ, շատ էժանձևի սարկոցի է։ Իսկ էշի ճակատագիրը ինչ եղավ, էշից կպատմեք, որտեղ է գտնվում էշը այդ պահին, բոլորին հետաքրքրում է էշը նաև։ Իմիջիայլոց ասեմ, էշի նկատմամբ ոստիկանությունը շատ լավ է վերաբերվել, հավուր պատշաճի տարել էին կենդանիների խնամքի կենտրոն կա ինչ-որ Վարդան Մամիկոնյանի արձանի մոտ, որտեղ կապել ջուր, խոտ եւ այլ ամեն ինչով, ու մի ամբողջ գիշեր ոստիկանությունը հսկել է էշին, մինչև մեր մեքենան Իջևանից հասել է, եկել ենք վերցրել էշին, տարել, հիմա ապահով ձեռքերում։ Որտեղ է հիմա էշը գտնվում։ Մեր տարածաշրջանում, ապահով ձեռքերում։ Տեղը չեմ ուզի ասեմ, որովհետև հնարավոր է այդ հեղափոխության պահպանակները բանը հետևից գնալ։ Էշին ասեն։ Դե իրանք շատ-շատ այդ կարանան են։ Տեղը չեմ կարա ասեմ, բայց ապահով ձեռքերում է, լուրջ վերահսկողության մեջ է ինքը, որովհետև դեռ անելիք ունի իրան, դեռ էշը իր առաքելությունը չի ավարտել։ Այսինքն գալու եք էշով, կրկին գալու եք Նիկոլ։ Ամեն ինչ անելու եմ, համենայն դեպս, որ Նիկոլ Փաշինյանը էշի վրա թարս նստած պտույտ գործի ու հանրությունը տեսնի ու հանրությունը հասկանա, որ դավաճանի հետ մինիմում այդպես պետք է վարվեն։ Դա մեր հին ազգային ժողովրդական ավանդույթ է, որը պետք է վերացնենք, որի պահանջարկը այլևս ժամանակավրեպ է։ Եթե մի քանի հարյուր տարի մենք այդ ավանդույթը չենք գործածել, նշանակում է մի քանի հարյուր տարի նման դավաճան չենք ունեցել։ Հիմա փաստացի մենք ունենք այնպիսի դավաճան, որը արել է այնպես, որ ողջ հայ ժողովուրդը, հայ ազգը, թե Հայաստանի Հանրապետության տարածքում բնակվող, թե ամբողջ Սփյուռքում, իրան նվաստացած ազգում, իրան ստորացված ազգում, ամաչում է։ Ես լիքը ընկերներ ունեմ Ռուսաստանի Դաշնությունում, որ ասում են, մենք փողոցում, ռեստորանում, սրճարանում, որ մի թուրք ենք տեսել, մի ադրբեջանցի ենք տեսել, նա ով ա եղել մեր դեմը, նրանք ամաչել, թողել, կորել են, եթե մենք այդտեղ նստած ենք։ Բայց հիմա հակառակ գործընթացն է տեղի ունենում, հիմա մենք ենք խուսափում դրանց հետ շփվելուց, սա լուրջ նվաստացում է, որ փաստ է, կոնկրետ փաստ է, ցանկացած գիտակից տրամաբանություն ունեցող մարդ կհասկանա, որ այս ամեն ինչին մեզ հասցրել է հենց Նիկոլ Փաշինյանը։ Հիմա ես համոզված եմ, այս հաղորդումը դիտելուց հետո շատերը կասեն վաճառված է ձեր պահով, կասեն այնպես են դասավորել, որ նվաստացնեն Նիկոլ Փաշինյանին, ձեզ որքան են վճարել։ Գիտեք ինչ, ուրեմն ինձ ճանաչող բոլոր մարդիկ գիտեն, որ ես կյանքում երբեք չեմ վաճառվել ու չեմ վաճառվի։ Ինձ ճանաչող մարդիկ իմ բոլոր թերություններով հանդերձ, եթե ունեմ մի քանի առավելություն, դրանցից մեկը հենց իմ սկզբունքայնությունն է, որ հաշվի են առել ու իմ հետ շփվում են, ու հետաքրքիրն է, որ հենց այդ մարդիկ, ովքեր որ պետք է տարածեն այդ ինֆորմացիան, որ իբր ես վաճառվել եմ, իրենք էլ շատ լավ գիտեն, որ ես վաճառվող չեմ։ Իրենք այդ ամեն ինչը իմանալով հանդերձ, ես վստահ եմ, որ տարածելու են, նույնիսկ թվեր են ասելու, էշի հետ կապված էլի ականջիս ասելա, որ ինձ, չգիտեմ, 20,000 դոլար են տվել, 15,000 դոլար են տվել եւ այլ եւ այլ։ Դա իմ սեփական մտահղացումն ա եղել, իմ սեփական նախաձեռնությունն ա եղել, ու ես դա ակցիա չեմ համարում։ Դա համարում եմ կարևոր առաքելություն, սուրբ պարտականություն, այսպես ասեմ, որ պիտի իրան էշի վրա թարս նստած մեր վիճակում ընդհուպ կապած պատտտացնենք ողջ Հայաստանով մեկ,
որ ամբողջ ժողովուրդը տենան, հասկանան ու երբեք դավաճանություն չգործեն։ Բահե Ղալումյանը ձեր մասին արտահայտվել է հարցազրույցներից մեկում, ինչպեսի վերաբերմունք ունեք այդ հարցազրույցին։ Ինչ արտահայտվել կներեք, ես անկեղծ ասած ասել եմ, որ դուք ՀԴ-ի պատկերն եք։ Չեք պատրաստում էշով գնալ նրա հետևից։ Գիտեք, այդ իմ էշի արժեքը չեմ ցանկանա այդքան ցածրացնեմ, այդքան իջացնեմ։ Համենայն դեպս ամեն դավաճան չէ, որ կարա հենց իմ էշի վրա նստի, ու ամեն դավաճանի չէ, որ հենց ես պետք է նստեցնեմ էշի վրա։ Ես իմ հանձն եմ առել ամենագլխավոր դավաճանին նստացնել, մնացած ես գիտեմ դա անելուց հետո այն մնացած աբուրջուբուրներին, ուսապարկերին, այսպես ասած, մարդիկ կգտնվեն, որ կնստացնեն, կկրկնեն, կերորդեն, կչորորդեն եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է, ես ՀԴ-ի պատկերն եմ, այդ տղան ուղակի չգիտեմ, ինքը հենց է, որ լավ էլ ճանաչում է ՀԴ-ին էլ, ինձ էլ, ու շատ լավ գիտի, որ ՀԴ-ն ապա կենտրոն կառույց է, որ յուրաքանչյուր ՀԴ-ական ինքը մի առանձին անհատականություն է, ու կարա սեփական նախաձեռնությամբ, սեփական դիրքորոշումը, սեփական վրդովմունք արտահայտի ցանկացածի նկատմամբ, ու դրա համար պարտադիր չի, որ կուսակցությունը տեղյակ լինի, կամ կուսակցությունը իր դաբրոն, այսպես ասած, տա կամ չտա։ Ինքը շատ լավ տեղեկացված է։ Ես հպարտ եմ, որ ես ՀԴ-ական եմ, ես դաշնակցական եմ, այո, ես ներկայացնում եմ դաշնակցությունը, բայց կոնկրետ այդ գործողությունը ես որ արել եմ, դա իմ անձնական մղումն է եղել, իմ անձնական նախաձեռնությունն է եղել, ու ընդհանրապես ոչ մի կապ չունի դաշնակցության հետ։ Նախընտրական տրամադրությունն ինչպիսին է Երևանում։ Նախընտրական տրամադրությունը ընդհանուր արդեն խմորումներդ զգացվում է, ես նաև արդեն որոշակի վարչական լծակների, վարչական ռեսուրսների օգտագործման դեպքեր ել եմ ականատես լինում, դեր չի ցանկանա փաստեր հրապարակեմ, բայց ժամանակ կգա, բոլորը կիմանան դրանց մասին ու բոլորը կհասկանան։ Շատ մեծ զանգված կա, որ լուրջ հիասթափված է Նիկոլ Փաշինյանից, բայց դեռևս չի կողմնորոշվել, թե որ քաղաքական ուժին պետք է տա իր քվեն, հետևաբար դա նշանակում է, որ բաց դաշտ կա, որ քաղաքական ուժերին ներկայանալու հնարավորություն անձեռված, այսպես ասած, ու ով կարողացավ լավ ներկայանալ, ով կարողացավ ճիշտ հիմնավորել, որ իր ծրագիրը, իր տեսլականը երկիրներ վիճակից հանելու, երկիրը հայրենիք փրկելու համար, նայել ամենամեծ հաջողություն կունենա։ Իսկ դուք անձամբ ճանաչում եք Նիկոլ Փաշինյանին։ Չէ, եւ շատ ուրախ եմ, որ չեմ ճանաչում։ Նիկոլ Փաշինյանի աջակիցները այդ դեպքից հետո դե ստիպել են ներողություն խնդրել։ Ուրեմն ականջիս ասելա, որ տենց ինչ որ մարդիկ մտածել են, որ ինչ որ մի հատ բան կազմակերպեն, բայց բնական է, որ իրանց թույլ չեն տվել իրանց պապաները, այսպես ասած, որովհետև այդ ճղճի մարդկանց տերերը շատ լավ են ճանաչում ինձ, շատ լավ գիտեն, որ ես երբեք տենց բան չեմ անի, ու ինչ էլ որ անեն, ինչպես էլ որ փորձեն ստիպեն, մեկա ոչ մի արդյունքի չեն հասնի, իզուր էլի իրանք կպախարակվեն, իրանք կհեղինակազրկվեն։ Բոլորը շատ լավ գիտեն, որ եթե փորձեցին իմ գլխին ինչ-որ բան սարքել, ես ունեմ բոլոր հնարավորությունները, թե մտավոր, թե չգիտեմ ոնց ասեմ, ուժային տեսակետից, թե թիկունքից կանգնած մարդկանց ուժերի տեսակետից, որ իրանց սարքածը պտտացնեմ իրանց վրա։ Բայց չէ, որ ձեր մոտ էլ կան, չէ՞, Նիկոլ Փաշինյանին աջակցողներ չեք հալածվում նրանց կողմից այս դեպքից հետո։ Ես քիչ առաջ էլ խոսացի, հիմա մի փոքր ավելի պարզաբանեմ։ Ուրիշ տեղեր չգիտեմ, բայց մեր մոտ Նիկոլ Փաշինյանի աջակիցները մի քանի ոնց ասեմ, որակի մեջ են, մի քանի տեսակի են պատկանում։
Մի տեսակը նորմալ լուրջ մարդիկ են, ուղղակի ունեն իրանց քաղաքական համոզմունքները, հնարավոր է եւ ելնելով էլ իրանց սկզբունքայնությունից, որ ժամանակին աջակցել են ու դեռևս շարունակում են աջակցել, իհարկե որոշակի վերապահումներով ոչ կուրորեն, նաեւ Նիկոլ Փաշինյանի կատարած լուրջ սխալների մասին հիշատակելով շարունակում են աջակցել։ Դրանք լուրջ մարդիկ են ու այդ լուրջ մարդիկ երբեք մատքներով չի անցնի փորձեն ին վրա ճնշում գործադրեն կամ ստիպեն ինձ ինչ-որ բան անեմ եւ այլն եւ այլն։ Իրանք լուրջ մարդիկ են, իրանք իրոք այս կյանքում ինչ-որ արժեք, ինչ-որ բան ստեղծած մարդիկ են, այսինքն իզուր չեն ապրել ու իրանք շատ լավ հասկանում են, իրանք հարգում են իմ տեսակետը։ Կարող է չկիսեն, բայց հարգում են, ինչպես ես եմ իրանց տեսակետը հարգում, բայց չեմ կիսում։ Իսկ այն ճղճի մասանները են, որ կուրորեն են, որ ասում են Նիկոլ ջան, դու ուզում ես Հայաստանը հանձնի Թուրքիային, մենք քեզ հետ ենք, ուզում ես ինչ ուզում ես արա, մեր Աստված, մեր Հիսուս, չգիտեմ ինչ բան ման եւ այլ եւ այլն, դրանք դեռ շատ հացուպանի պետքա ուտեն, որ կարողանան ինձանից մի քանի մետր հեռավորության վրա անգամ քայլեն։ Եբ սպասենք ձեզ ավանակի հետ։ Միգուցե ավանակի հետ ինձ էստեղ չսպասեք, միգուցե մեզ հաջողվի Նիկոլ Փաշինյանին տանել ավանակի մոտ, դեռ չգիտեմ ոնց կլինի, դեռ չգիտեմ ինչպես կանենք, բայց համենայն դեպս նեն չի, նորից եմ կրկնում, չի ավարտվել էս ամեն ինչը ու էս հիառակելությունը չի ավարտվել, հնարավոր է մարդկանց համար աբսուրդ թվա, անհնարին թվա, բայց ես մինչև վերջ գնալու եմ, որ այդ ազգային ժողովրդական ավանդույթի համաձայն վերականգնեմ այդ ավանդույթը, այսպես ասած, ու այդ ավանդույթի վերականգնման առաջին գործիքը լինի հենց Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։